Բարի բարի օր, ուրեմն այսօր որոշեցի միասին պատրաստվենք, դեռ չգիտեմ թե ինչ վլոգ կնկարեմ, բայց դեռ առաջին հերթին միասին պատրաստվենք, հետո կտեսնենք ինչ պլաններ ունենք օրվա մեջ։ Դե ես միշտ իրականում մեր մաքրում եմ դեմքը, ինչքանի որ լվացված լինեմ, ես միշտ օգտագործում եմ այս լորեալը, չգիտեմ կարող եմ նույնիսկ չսիրեմ, բայց ես միշտ միայն դա եմ օգտագործում։ Ես իրականում օգտագործում եմ կամ էլի լորեալի ամենօրյա սովորական կրեմ, կամ կոլագենի կրեմը, որ իրականում շատ լավն է իմ մաշկը, իրականում իմ մաշկը խառը մաշկի է պատկանում, բայց շատ մասը յուղոտ է ու դժվար է լինում իմ դեմքին ինչ-որ համապատասխան կրեմներ գտնելը, չհաշված նրան, որ բազա ենք կսելու, ու ինչ բազա ենք եք նրան բազելին կսենք, սովորական բազել։ Ես իրականում սկսել եմ օգտագործել այս էլի բազա է, երևի ինքը բազա, երևի չէ ինքը բազա, բայց մեջը խառնուրդով, ու իրականում ինձ շատ է դուր եկել, Wildberries-ից եմ պատվիրել, սկզբից մտածում էի, որ անկապություն կլինի, բայց ինքը ոչ թե ծածկում է իմ դեմքը, այ ես ամեն ինչ ձեռքով եմ համարյանում, ինքը ոչ թե ծածկում է իմ դեմքը, այլ մի փոքր շերտ է տալիս, սպիտակ, կարելի ասել, սպիտակեցնում է իմ դեմքը, դուք էս սպիտակում եք։ Այսօր, քանի որ չգիտենք ինչ ենք անելու, ես ուղղակի սա եմ քսում, Հայելի ջան, հա մի փոքր ինքը արդեն իսկ ասեմ խոնավություն ուներ իմ սպունգիկը, հիմնականում տեսեք այդքան չի ծածկում, ինչքան որ մի փոքր տոն է տալիս դեմքին, սա վերջում էֆեկտիկ է։ Մենք ռոպե մոզերը չքաշես ենք ում էլի, ընտնենք ավելավ այսպես, կանց իմ համար կարևորը զուտ մի թեթև, շատ թեթև տոն երևա, այդ ոչ թե խիտ, որովհետև հետո գնալուց, ինչ-որ արդների գնալուց արդեն այդ խիտ մեյքափը տարբերություն չի տալիս, դու ամենօր թե դրանով ես, թե սովորական մեյքափ։ Դրանից հետո օգտագործում եմ, այս ինչ հա, չեմ էլ հիպոտ, այս ավիրվել է, կոտրել եմ իրականում, իմ մեծ մասը, ու ինձ թվում է ես մենակ չեմ, մեծ մասը այս ենց կշկան ընգնում և ճարդվում է, այս ենց ծույս տամ, ինքը իրականում ուղակի զուտ դիմափոշի է, ու ես ես վերջերս հասկացա, որ ինձ ինքը շատ պետք էր, ու ես չէի օգտագործում, քանի որ մտածում էի կարող է շատ չորացնի իմ մաշկը, ու չէի օգտագործում, բայց ես վերջերս հասկացա, որ ինքը այդ յուղայնությունը պետք է նստացնի, իմ դեմքին դա հարկավոր է շատ, ես սկսեցի օգտագործել, որից իրական շատ գոհ եմ, արդեն վերջանում եմ ուրը, ապա, այսպես մի թեթև մատվիացանք, երևի, այս տակ ուրիշ ձևա երևում, այս տակ ուրիշ ձևա երևում, բան էի պատվիրել ժողովուրդ նայում այս օճառներից, իրականում սրանից առաջ ալոենով էի պատվիրել, Wildberries-ից շատ շուտ իհարկե, որն ավելի լավ էր, լավն էր, այս մեկը նայեք ոնց է եկել, այս չորացած, չգիտեմ ինչի, իհարկե լինում է էլի անել, բայց ոչ առաջվա նման, ու ինչու շատ չեմ օգտագործում, որովհետև երբ որ կրեմ է լինում ու քսում եմ, հետո այդ կրեմի հետ միասին այսպես դուրս է գալիս ինքը օճառը ու շատ տգեղ է երևում, չհաշված շատ երկար չի պահում, սա երկար չի պահում, դրա համար պատվիրել էի այսը, որոնցից մեկը կորել է ճանապարհին, չգիտեմ ինչի, բայց այսը իրականում շատ ուժեղ է պահում, ես մի թեթև միևնույնն է
մոտայից դուրս է, թե մոտայից դուրս չի, իրականում ես այդպես մեծ խնդիր չունեմ հոնքերի, որ կարող եմ ուղղակի այսպես սաներել, բայց մի թեթև այս ներսի հատվածները միևնույն է փակում եմ։ Ուղղակի շատ այդպես անբնական վիճակ չեմ սիրում, բայց դե մոտիկից եթե երբևիցե տեսնեք, միևնույն է այդպես չի երևում։ Իհարկե պարկաստով ես այդ խնդիրը դեռ չունեմ հոնքերիս հետ կապված, դրա համար ուրիշ ոչ մի բան չեմ անում, ես կարող եմ այսպես ուղղակի, քանի որ մենք շատ ենք գտնում մեր դեմքին, մեր մազերը, ես այսրանով այսենց սիրով իրեն ուղղակի ֆիքսում եմ, ոհիշի շատ։ Մանդրանից հետո ինչ ենք անում, այս մի քիչ երկար է պրոցեսը ստացվում, քանի որ խոսում եմ, չէ, այնպես իրականում մի քիչ արագ-արագ է ստացվում, ես հիմնականում էլի պատվիրել եմ այլ բերսից, բայց շատ գոհ եմ, շատ էժան է, ուղղակի այս հատվածները մի փոքր սպիտակ եմ անում, օգտագործում շատ այս գույնը ու այս հիմա, իսկ սկզբում այս գույնը ես շատ օգտագործում, որ սկսես դուրս չգալ։ Մենակ ես չեմ ինստվում այդպես, որ կսելուց միշտ երկուսը տարբեր է ստացվում ու դրա համար չենք ներվային անում, ստրես չենք տանում, կմաքրենք նորից կկսենք։ Հիմնականում օգտագործում եմ մենակ բրոնզի գույնը, մի փոքր է, մի ուրիշը փայլա տալիս, բայց ես ինչի եմ անում, իրականում հա կարելի է, ինչքան շատ եմ իրականում ես ասում, ինքը շատ է օգտագործում ավելի պրոֆեսիոնալ մեյքափների ժամանակ երևի, բայց ես սիրում եմ, ուղիղ սիրում եմ ես փայլը, դրա համար օգտագործում եմ։ Եթե նույնիսկ չստացվի այսօր ինչ-որ հետաքրքիր տեղ գնալ, ուղղակի վիդեոն կթողեմ որպես դիմահարդարում, թե ինչպես եմ ես դիմահարդարում, ու կարելի ասել իրական մենք վերջացրեցինք, այսի հանում ենք, այս լույսի տակ ոչ մի բան չի եղել, մազերս դեռ կթողեմ այսպես, բայց եթե դուրս գանք, անպայման սարքենք, դերենք։ Հավային ես օգտագործում եմ այս տարլուքերը, չգիտեմ սկսել ավակի դուրս գալ, սա ժամանակ հենց սա էլ ներսը գցվում, միայն մատիտ եմ հիմնականում օգտագործում, նշնական իրականում այսպես կարողությունից տալ, այս թվում ամեն օրվա համար, եթե իհարկե ամեն օր սուրման այսպես գեղեցիկ է ստացվում, ամեն օրվա համար ես կանչամ։ Տեսնենք, եթե պլաններ ենք ստեղծում այսօր դուրս գալու, անպայման վլոգը կշարունակվի, իսկ եթե չէ, ուղղակի կթողնեմ այսպես զուտ ամեն օրվա դիմահարդարումը իմ կողմից, շատ թեթև իրականում, որովհետև ոչ մի տեղ չեն գնում, եթե այդպես վերցնենք։ Մոռացա ասեմ, որ օգտագործում եմ վերջում այս էլի լորեալի ֆիքսատորը, այսպես վերջում ուղղակի մի հատ վերջում ենք դեմքներից ու իրականում լավ պահում եմ, իրականում ես այս վիդեոյի մեջ ասեցի մի 70 անգամ, գնացինք տեսնենք հետո ինչ ենք անում։ Ուրեմն որոշեցինք գնալ Մեգամոլ, չգիտեմ ինչ գնումներ կանենք թե չէ, բայց քանի որ գնալու ենք Մեգամոլ, կարելի է մեր մազերը կարգի բերել ու դա անենք միասին, շուտ շտապ պատրաստվենք և տեսնենք գնալու ենք Մեգամոլ ինչ անենք։
էլ կլինի այսպես, ծմբրիկ, ապամ, ու այսև այուսակով, ու գնացինք մոլ, տեսնենք ինչ ենք անում մոլում. Դա, ուրեմն վերջում գնացինք ինձ ընկեր փոշեկուլ, ձերքի փոշեկուլ, որպիսի մեծ փոշեկուլ հետ ես կարիվ չանեմ, ու ավելի հեշտ լինի տանը գործանելուն, այստեղ արդեն ուղակի բացում եմ ամբողջովին, թե ինչ ունենք մեջը, մեզ իրականում են տեղասացին, որ ինքը գլխիկներ չունի, բայց ունի երկու հատ գլխիկ և կախիչ է այնտեղ առանձին, և այնտեղ իր առանձին չարջերը, քանի որ պետք է մոտավորապես կարծեմ 45 րոպե անդամեն է ինքը, այսպես ասած, օգտագործվում, 45 րոպեից հետո իր մարդկոցը նստում է, ու դրա համար պետք է իրան դնենք չարջի, ամեն ինչը պետք է դնենք չարջի, այդ կախիչն էր, սա չարջերն է իրա, և երկու այս գլխիկները։ Դե ինչ սիրելիները, այսօրվա վլոգը կարելի է հիմնականում ավելի շատ համարել իմ մեյքափը և վարսերի զարդարումը, պատրաստվելը օրվա, ինչու մոլում չնկարեցի, որովհետև հիմնականում այդպես ուղղակի պտտվել են խանութներով, գնացինք ինձ նոր ընկեր փոշեկուլ, ձեռքի փոշեկուլ, որ ավելի հեշտ ստացվի գործանելը, ինձ հիմա դա ավելի հարմար էր ու ինչպես որ ցույց տվեցի, եթե ցանկանաք, այնտեղ խանութում հաստատ չէի նկարելու, որն են գնում, ինչ են գնում, դե այնտեղ ցույց տվեցի ինքը ինչպիսին է ու մի օր էլ կփորձարկենք, երևի թե կարելի է room cleaning նկարել, որի ժամանակ կփորձարկենք մեր նոր փոշեկուլը, մեր նոր ընկերոջը։ Չմոռանաք բաժանորդագրվել, լայքել և մեկնաբանություններում կարծիքներ գրել։ Այնպես որ, բայ-բայ։